Տեսեք, երկար ժամանակ մենք քննարկում էինք, սա արդեն ոչ միայն Երևանի, այլև հանրապետության մասին։ Մենք քննարկում էինք, որ դե ձյան ժամանակ ճանապարհները նորմալ չեն մաքրվում, չեն սպասարկվում եւ այլն եւ այլն։ Հիմա եկավ ինչ որ մի պահ, երբ որ ճանապարհները նորմալ կամ էականորեն ավելի լավ սպասարկվում, մաքրվում եւ այլն, հետո ձյունը հալում գնում է եւ մենք ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ այդ ճանապարհների սպասարկման արդյունքում բաներին, ճանապարհների վրա կամ եզրերին այսքան ավազի շերտ է գոյացել, որը արդեն չոր եղանակին դառնում է փոշու աղբյուր։ Եւ մարզերում հիմա լավ, այս վերջին այցի ընթացքում արդեն տեսա, որ այդ մաքրման աշխատանքները սկսել են, որովհետեւ նախորդիվ ասում եմ, բա լավ, շատ լավ, պատկերացրիք, չէ, այդ բանի ավազի, աղի խառնուրդով որ բան է արվում, մենք էլ անդադ ասում ենք, որ լավ պետք է մաքրել, էս պետք է անել եւ այլն եւ այլն, դա երկու խնդիր է առաջացնում։ Դա A, այդ ջանքը ասֆալտի շերտը այնուամենայնիվ վնասում է, որովհետեւ եւ երկրորդը մնացորդներ են մնում, որոնք ընդհանուր խնդիր են առաջացնում։ Եվ հիմա մենք պետք է մտածենք, հա, նախորդ անգամ Գեղարքունիքի մարզ որ այցելում ենք, դա տեսանելի էր, դե ասում եմ, բայց լավ, հիմա ինչի չենք բան անում, մաքրում, դե ասում են մյուս շաբաթ էլ է ձյուն գալու, դրա համար չենք մաքրում, այսինքն համոզվենք, որ ձյան սեզոնը ավարտված է, որ բոլորը միանգամից, բայց այդտեղ մենք պետք է այդ տեխնոլոգիաների մեջ էլ փոփոխություն անենք, որովհետև հիմա տեսեք, մենք ասում ենք այդ գծանշումները նոր որակի լինեն եւ այլն, ինչ էր կոչվում, պարոն Խուդացյան, այդ տերմոպլեքս, տերմոպլեքսով լինեն եւ այլն, հա, տերմոպլեքսով է, հիմա գարնաշեմ գնում ենք, տենում ենք այդ տերմոպլեքսով, այո, արած է, բայց կեսը քերած է, բայց ինչի է քերած, դե որովհետեւ ճանապարհը մաքրվել է եւ մաքրվելու ընթացքում քերվել է։ Այսինքն էսեն է, էլի, որ մի հարցը լուծեցինք, ստացանք երեք հատ նոր հարց։ Հիմա այս երեք հատ նոր հարցը ո՞նց ենք լուծելու, պարոն Խուդացյան։ Պարոն վարչապետ, բոլոր հարցերը ոնց որ թե ընթացքում լուծում ենք։ Տեսեք, հետևյալ պատկեր ունենք ճանապարհների սպասարկման մասով։ Մենք ունենք երկու կլիմայական գոտի, մի տեղ նախատեսված է ձմեռայինից ամառային անցումը հիմնականում Արարատյան դաշտում եւ մայրաքաղաք Երևանում ապրիլի 15-ին, այսինքն մինչեւ ապրիլի 15-ը ճանշիներին ժամանակ է տված ավազը մաքրելու համար։ Ունենք երկրորդ կլիմայական գոտին, որը Արագածոտնի մարզի մի հատվածն է, Շիրակի մարզն է, Կոտայքի մարզի հատվածներ ունենք, որտեղ նախատեսված է ձմեռային սեզոնից ամառային անցումը մայիսի 1-ին։ Հիմա տեսականորեն բոլոր ճանշիները այն ժամ, երեկ մենք Ապարանի տարածաշրջանում Սյունիքում ձյան տեղումներ ենք ունեցել։ Ճիշտ է, հիմա փոշով պայմանավորված, երբ որ եղանակը 2-3 օր մեզ թույլ է տալի ճանշիներին։ Այսօր էլ ես ինչ որ նամակ էի ստացել առավոտյան, որը սկսում էր հետևյալ բառերով. «Թող այսօրվա ձյունը, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ բարեմաղթանքներ»։ Հասկացա, որ ինչ որտեղ դեռ ձյուն է գալիս Հայաստանի Հանրապետություն։ Սյունիքի մարզում Ապարանում երեկ ձյուն է եկել եւ հիմնականում այդ կլիմայական գոտիներում մենք ձմեռային ռեժիմից ամառային ռեժիմը, այսինքն ավազի մաքրման վերջնաժամկետը սահմանել ենք մայիսի 1-ին, չնայած հիմա եթե անկեղծ ասեմ, այնտեղ որտեղ 2-3 օր եղանակը թույլ է տալիս, արդեն ճանշիները հավաքված ավազը դուրս են հանում, երեկ էլ Գեղարքունիքի մարզում դեպի Սևան գնացող հատվածում էին աշխատում, նկատեցին Կոտայքի մարզում էլի կար։ Մենք բայց 2026 թվականին նախատեսում ենք ճանշինների հետ, լրանում են մեր 5-ամյա ճանապարհների սպասարկման պայմանագրերը եւ ամբողջ հանրապետության տարածքում նոր մոտեցմամբ, նաեւ խոշորացումներով, որ ավելի փոքր կարողություններով ճանապարհաշինարարները ուղղակի չկարողանան մասնակցել այդ մրցույթներին, որովհետեւ կրկնվող տեխնիկայով տարբեր հատվածներում մասնակցում են եւ առատ ձյան պարագայում մեզ փաստի առաջ են կանգնեցնում։ Երևանի հետ կապված պիտի ասեմ, որ ձեր հանձնարարությամբ մենք նախորդ տարվանից արդեն Երևանում փողոցներ ենք հիմնանորոգել եւ նորոգել։ Կորեայի ձորի 1 կիլոմետրանոց հատվածը, որը նախորդ տարի հանձնվել է շահագործման, Արգավանդի խաչմերուկից դեպի Զվարթնոց օդանավակայան գնացող 6 կիլոմետրանոց հատվածը եւ M1 միջպետական մայրուղուց դեպի Աշտարակից, այսինքն դեպի Երևան եկող հատվածը, մենք այս երեք հատվածները նորոգել եւ հիմնանորոգել ենք նախորդ տարի։ Այս տարի արդեն սկսել ենք Իսակովի պողոտայի հիմնանորոգման աշխատանքները, միջին նորոգումը նախատեսված, եղանակով պայմանավորված մենք ամենայն հավանականությամբ այսօր երեկոյան կամ վաղը այնտեղ կսկսենք նաև ասֆալտապատման աշխատանքները եւ նախնական ձեզ զեկուցված ժամկետում, դա մինչև ապրիլի 25-ը, մենք այդ ճանապարհը կբերենք ամբողջովին նորոգված տեսքի։ Դրանից հետո կանցնենք Առինջից դեպի Երևանից դեպի Առինջ Աճառյան փողոցով գնացող հատվածի նորոգմանը, սա եւս մեր ցանկում կա, եւ նաեւ Ջրվեժ գնացող դեպի Բագրևանդի խաչմերուկին զուգահեռ Թևոսյան փողոցի այնտեղ հիմնանորոգման աշխատանքներ կունենանք։ Քաղաքապետարանի գործընկերների հետ ձեր հանձնարարությամբ աշխատում ենք միասնական ստանդարտ ունենալու ուղղությամբ։ Այսինքն մեր բոլոր կառուցված ճանապարհները այսուհետև լինեն դրանք Երևանում, Երևանի բյուջեի պատվերով, թե պետական բյուջեով անկախ պատվիրատուից, նույն տրամաբանության մեջ լաբորատոր փորձարկումների կենթարկենք։ Այս ճանապարհների որակի հետ կապված մենք բարելավումներ ունենք, բայց շարունակում է մեզ համար խնդիր մնալ բիտումի որակը։ Էկոնոմիկայի նախարարության եւ ՊԵԿ-ի գործընկերների հետ շարունակում ենք սահմանում խիստ վերահսկողություն սահմանել բիտումի հետ կապված, եւ պիտի ասեմ, որ միջինը 10 մեքենայից վերջին ընթացքում 1 կամ 2-ն է հատել Հայաստանի սահմանը, մնացած 8-ը հետ են վերադարձվել։ Այսպիսի տասնյակ, արդեն մի քանի տասնյակ այսպիսի դեպքեր ունենք արձանագրված, որտեղ լաբորատոր փորձարկումների տրամաբանության մեջ էլ ենք փոփոխություն իրականացրել եւ հիմա շատ ավելի խիստ ենք այս մասը կազմակերպում։ Սա իհարկե ամբողջությամբ դրական կարանք ներկայացնենք, բայց մի խնդրահարույց բան կա, որը մեծ հաշվով այդքան էլ խնդրահարույց չի, էականորեն կբարձրանան, կկրճատվեն մրցույթային գործընթացի արդյունքում ունեցած խնայողությունները։ Հիմա եթե նախորդ տարիներին, օրինակ, միջինը 40% մրցույթի մասնակիցները ճանապարհի համար ավելի պակաս գին էին առաջարկում, քան նախագծանախահաշվային փաստաթղթերի արժեքներ, հիմա արդեն ունենք 20% եւ նախորդ տարվա մրցույթների թոփ հաղթողները այս տարի արդեն այլևս թոփ հաղթողներ չեն։ Կազմակերպություններ կան, որոնք նախորդ տարի իրականացրել են Հայաստանի ճանապարհաշինական աշխատանքի 30, 40, նույնիսկ 50%-ը, այս տարի իրանք հիմա տատանվում է ընդհանուր կայացած մրցույթների 10-ից 12%-ի շրջանակում։ Ինչի՞ հետ է բայց դա կապված։ Պարոն վարչապետ, անորակ աշխատանքի չընդունման հետ կապված է հիմնականում դա։ Այսինքն մենք դա արձանագրենք էլի, որ անորակ աշխատանքը մենք չենք ընդունում։ Պարոն վարչապետ, որովհետև մեկ-մեկ շահարկվում է, որ հա, ասֆալտը կա տեղում, նույնիսկ կարող է գծանում շումարված լինի, բայց մենք անորակ աշխատանքի համար փողը չենք տալիս։ Հիմնականում, իհարկե, կարան լինեն առանձին դեպքեր, որ որակի հետ կապված պրոբլեմներն ավելի ուշ ենք հայտնաբերում, բայց ընդհանուր առմամբ սկզբունքը դա է։ Մենք նախորդ տարի մոտավորապես 30 կիլոմետր շինարարների միջոցների հաշվին դրանից առաջ կառուցված աշխատանքների քանդման աշխատանքներ եւ նոր կառուցման աշխատանքներ ենք իրականացրել։ 2025-ին ցավոք սրտի կամ բարեբախտաբար այդ թիվը ավելի մեծ է լինելու։ Առաջիկայում ես հանձնարարել եմ քանդել մի ճանապարհ, որով մենք անցել ենք, եւ այդ ճանապարհը նույնիսկ քաղաքացիների տպավորությամբ ինքը լավ ճանապարհ է, բայց մենք այդ ճանապարհի որակից դժգոհ ենք եւ ամբողջ 20 կիլոմետրանոց ճանապարհը նորից քանդել ենք տալու։ Պարոն Վարդանյանի հետ քաղաքաշինության կոմիտեի անձամբ ենք այցելել եւ համալսարանի լաբորատորիան եւ ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիան աշխատել են այդտեղ մեր ներկայությամբ։ Պատկերը ոչ ինձ, ոչ քաղաքաշինության կոմիտեի նախագահին չի գոհացրել եւ մենք այդ ճանապարհը քանդելու ենք։ Դա ենթադրում է, որ շինարարը այդ աշխատանքի հետ կապված ընդհանուր ունենալու է մոտավորապես 500 միլիոն դրամի կորուստ, բայց կարծում եմ դա այն արժեքն է, որ իրանք պիտի վճարեն անորակ աշխատանք իրականացնելու համար։ Մենք ճանապարհը այսօր կարա լավ լինի, բայց մեզ պետք է ճանապարհը լավ լինի իր շահագործման ողջ ժամկետում։ Ոչ թե մի ամիս լավն լինի, մի ամսից հետո սկսի մեր աչքի առաջ քայքայվել ու մենք չիմանանք ինչ անենք։ Պարոն վարչապետ, որոշակի աղմուկ կբարձրանա, այդ թվում նաև լրատվամիջոցներով, կարծում եմ, որտեղ լրատվամիջոցները հիմա արդեն մենք հետևյալ տենդենսն ենք նկատում, որ քարոզարշավին ընդառաջ իրանք չընդունված ճանապարհները գնում լուսանկարում են եւ տպավորություն են ստեղծում, թե ճանապարհները մենք ընդունել ենք։ Բազմաթիվ կան այդպիսի դեպքեր, որոնք այո, ճանապարհ է կառուցվել նախորդ տարիներին, այո, խնդրահարույց է եղել, բայց մենք այդ ճանապարհները չենք ընդունել, այդ ճանապարհների համար չենք վճարել, բայց հիմա այդ ճանապարհները նկարվում եւ ներկայացնում են որպես կառուցված եւ քանդման պրոցեսում գտնվող աշխատանքներ։ Պետք է խնդրեմ, որ մեր հանրությունը սրան էլ պատրաստ լինի։ Մենք անընդհատ ամենօրյա ռեժիմով մոնիտորինգի ենք ենթարկում ճանապարհները եւ վատ արած աշխատանքը առաջին հերթին նկատում են ճանապարհային դեպարտամենտի գործընկերները, մարզպետները, համայնքները, նախարարությունը, մենք առավել քան շահագրգիռ ենք այս մասով եւ այն հատվածներում, որտեղ եւ նախորդ տարիներին ենք պատճառել անհարմարություն շինարարության հետ կապված, եւ այս տարի քանդել կտանք, պիտի խնդրեմ, որ այդ հատվածներում մեզ բնակիչները ըմբռնումով մոտենան, մինչեւ ամբողջությամբ կարողանանք դաշտը բերել որակի մի ստանդարտի։ Պարոն Խուդաթյան, ես էլի այդ խոսակցության ժամանակ պատմել եմ, այդ խոսակցության մասին պատմել եմ կառավարության նիստում, կարծեմ ձեր պաշտոնավարման մի տարին, երբ որ լրացել էր, մենք աշխատանքային հանդիպում էինք ունենում, դուք հարց տվիք, ասացիք մի տարվա արդյունք, այսինքն ասում եք, խոսում էինք ընդհանուր եւ հարց տվեցիք, թե ինչն է, որ առավել մեծ ուշադրություն եմ ես ակնկալում, ես ասել եմ, որակի հարցում կոմպրոմիս չի կարա լինի, վերջ։ 1 կիլոմետրա, 2 կիլոմետրա 10-ա թե 20-ա, որակի ստանդարտին չի համապատասխանում, այո, պետքա քանդվի, նորից սարքվի։ Այդտեղ չկա երկրորդ կարծիք։ Ընդ որում սա չի վերաբերվում միայն ճանապարհներին։ Մենք այսօր, հա, ցավոք մենք խոշոր բաներ ենք ունեցել։ Հիմա նույն չենք բարձրաձայնում, բայց նույն Գյումրիում Արտուր Ալեքսանյանի անվան մարզահամալիրի շինարարությունը, որ ձգձգվում է, ի՞նչն է եղել պատճառը։ Այնտեղ ամբողջական շինարարական կտորներ ուղղակի մենք քանդել ենք տվել, ասել ենք նորից պետք է սարքեք։ Իհարկե շինարարը փոխվել է, չէ՞, այնտեղի։ Եվ այսպիսի դեպքեր բազմաթիվ են, որ թվում է թե կառուցված է շենքը, բայց մասնագետները գնում են արձանագրում են որակի պրոբլեմը ու թույլ չեն տալիս շտկումներ անել, տենց ինչ որ մակիյաժով հարցը լուծել։ Քանդել, նորից սարքել, այն ստանդարտով, ինչ ստանդարտը մեր պայմանագրի մեջ գրած է։ Եվ պետք է գնանք այդ ճանապարհով, որ շուկան փոխվի։ Հակառակ դեպքում ամեն անգամ ասենք լավ դե, լավ, այսքան գործ արված է, դե հիմա մենք էլ, մեզ էլ էս ասելու են, բա խոստացաք ինչ եղավ, բա խոստացաք ինչ եղավ։ Ոչ, ոչինչ։ Մենք խոստացել ենք միաժամանակ նաև պատշաճ որակով աշխատանք։ Եվ այդ գործելակերպը միանշանակ պետք է շարունակենք, որովհետև արդեն այս նորություն չի, այս մեր պահանջը։ Եվ էլի եմ ասում, տնտեսության արդիականացման ծրագրով, բազմաթիվ ծրագրով մենք ընկերություններին աջակցում ենք, որ իրանք ունենան ժամանակակից տեխնիկա, ժամանակակից հնարավորություններ եւ այլն, եւ այլն, որ իրանց աշխատանքը պատշաճ մակարդակով անեն։